Tarikh chen hartsnum knoj um hansbek ornak gots gots ka hansbei party uthin hertam aqveres ich habe romei korrupta tonen geretsik anakankaler aispesi rashali tupheri mech ushagyan mosker chakan enkerutyun gori cha der garus ko kartsik va tay ay aghchika aha hamartsakutyun unetsav arachina gorzar parahrapara yev gorhan tashi o O, եթե չեմ սխալվում, աշ կողում էր, բայց տաշի չէին գոռում. Տաշի գոռում չէ։ Ոչ, ամենաառաջինը տաշի չէր մեզ մոտ, այստեղ դանդաղ էր, մտքում էին գոռում տաշի, Իրաչոն ջան, եթե չեմ սխալվում, Վարդան և Իրինա զույգն են, չէ՞, բա խեկը մեզ համեստ նստել, սա ձեզ, շնորհավոր, ծափալությունները, հիմա դու որոշ։ Սաֆիա և Ամալ, Ո, մենք ամուսնացած ուրիշ։ Սաֆիա, Ամալ, Բրենդա Մուշարյան ի Ադրիս Կարանը մեծա։ Ուրիշ շատ լավ։ Տարիքը չեմ հարցնում կնոջ, բայց ես ուզում եմ իմանալ էլի, ամենաավակ տարիքով էլի, այս չէ, բացը մի ասեք, ականջիս ասեք։ Ես էլ իմացակ, 2.70 բայց ասեմ ձեզ ոչ մեկը դիոթմանազուրի նման չէ Երևանից խաբեցի գնաց հումարամիս շնորհակալություն ձեզ ձեզ քան առողջություն վայելեք